Սիվիլիտաս հիմնադրամի ողջ աշխատակազմն այսօր փողոց դուրս եկավ։ Նպատակը այն է, որ հանրայնացնենք, հասկացնենք, որ ժողովուրդը հիմա չի հասկանում, որ այս անիմաստ անկապացված գործ է։ Հիմնադրամի մոտից ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին դեպի գլխավոր դատախազություն իրենց նամակ պահանջագիրը հանձնելու, որի տակ ստորագրել են 13,000 մարդ 65 երկրից։ Հույս ունենք, որ պարոն դատախազին հասցվում են այն ամեն ինչ, որ իրեն ուղված է, որտեղ սա կոնկրետ մենք հասցեագրում ենք իրեն, ինչպես նաև օրինակներ կուղարկվեն նաև մյուս կառույցներին, կառավարությանը, նախագահին, ազգային ժողովին եւ այլն։ Ակցիայի բոլոր մասնակիցներն, այդ թվում վերլուծաբան Թաթուլ Հակոբյանը, համոզված են, որ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն այսօր ենթարկվում է քաղաքական հետապնդումների։ Վերլուծաբանի կարծիքով Սերժ Սարգսյանը չի ցանկանում նախագահական ընտրություններում իդեմս Վարդան Օսկանյանի մրցակից ունենալ։ Սերժ Սարգսյանը, որը իմ կարծիքով 2008 թվականին ևս չի ընտրվել եւ ունի լեգիտիմության լուրջ դեֆիցիտ, փորձելու է այս ընտրություններով այնպեսի դաշտ ստեղծել իր համար, որտեղ չլինեն լուրջ մրցակիցներ եւ նա հեշտ կարողանա այս անգամ առանց մարտի 1 իրականացնելու զբաղեցնել նախագահի պաշտոնը։ Թեև գլխավոր դատախազը չդիմավորեց Սիվիլիտասի աշխատակազմին, ակցիայի մասնակիցներն իրենց պահանջագիրը եւ ստորագրահավաքի արդյունքները գցեցին դատախազության նամակների արկղը։ Նաինե Սարգսյան, Կարեն Չիլինգարյան, IPF։